Հայաստանի Հանրապետությունն այլևս չունի ռեսուրս Արցախի ժողովրդի անվտանգություն եւ իրավունքները ապահովելու միջազգային ճնշումն է մնացել։ Այս մասին հայտարարել է Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի արտաքին հարաբերությունների հանձնաժողովի նախագահ Էդուարդ Աղաջանյանը։ Այս կապակցությամբ առնել է թվականը հարցում իրականացրել քաղաքացիների շրջանում պարզելու համար, թե ինչ են նրանք մտածում ԿՊԱԿ-ն պատգամավորի հայտարարության մասին։ Ոչինչ չունի անելու Արցախի համար, այսինքն ինչ Արցախը վերջացավ մեզ համար, ոնց կարող եք տենց մտածել, ով է ասում։ Ես չեմ հավատում տենց բան ու չեմ սպասում, որ նման հայտարարություն անողը կարող է հայ լինի։ Ես ոչ իրեն չեմ ընդունում։ Վարչապետն ասում է, որ նաև Արցախի անվտանգության հարցերով էլ պետք է զբաղվենք։ Ինձ թվում է, մեր իշխանությունները ամեն ինչ կանեն, որպեսզի Արցախը չմնա միայնակ։ Մտածելու մասին չարտահայտեմ, բայց համաձայն չեմ։ Բոբդեմ։ Ռուսները, ամերիկան, բոբդեմ։ Հայերը բդեն են, քուրիկ ջան։ Բացի մենք ո՞վ պետք անի Ղարաբաղը։ Միշտ էպես չի եղել։ Երկրաշարից հետո ես Գյումրից եմ։ Միշտ էպես եղել։ Հայնոր չօգնե, ռուսը կգա կօգնի։ Դե աեղավ էլի 44 օրվա պատերազմում։ Ո՞վ օգնեց։ Վերջում խղճած եկավ իրա համար, ոչ թե մեզ համար։ Անպայման պիտի պատվար լինենք, անպայման։ Ես պոլիտիկայից շատ հեռու եմ, մենակ գիտեմ, որ ես ազգը իրա դեմքը կորցնում եմ։ Մենք ունեցել ենք նժդե Անդրանիկ ու շատ ուրիշ մեծեր, դրով քանի գնում հուսախափում եմ ես ես ազգից, ինքան սխալներ կա, որ… Միջև հիմա, որ չեմ պաշտպանել, հիմա հետո կպաշտպանեն, չեմ պաշտպանել։ Որ դավաճանները, որ վերևն են նստած ներքևը, դավաճան չկա, վեր ղեկավարը առաջի դավաճանը, դրան սատկացնել է պետք, որ ինքը սապկի, հետո նոր իմանա ոնց է։ Մենք ինձ թվում է պետք է անենք ուղղակի ամեն ինչ, ինչ մեզնից հասնում Արցախի համար։ Ես արդեն այնքան հիասթափված եմ, թե ԿՊ-ից, թե բոլորից, մեր Հայաստանը ոնց որ անտերը լինի, յետիմ, յետիմ բառը տեղին չի օգտագործվում, բայց յետիմ է, տեր տիրակալ չունի ու ոչ մեկին էլ չեմ հավատում, ամեն մեկը գալիս է իր շահը, իր ավանը, սերը վերևից հավաքի գնա, ուրիշ ոչ մի բան, ավել բան չեմ կարող ասել։ Իդա Եղիազարյան, Հովսեփ Հովսեփյան, Արմնուլ լրատվական։